ուզում ես անվճար մտնել Երևանի 10 ակումբներ եւ լիարժեք լիցքաթափվել, Ձեռբեր Անելիկ Բանկի եւ Boom Amsagri համատեղ Boom Energy Visa Plastic Card. Կերամամարացին իրականացնում է աշնանային ակցիա։ Անշունչ սալիկներին կյանք են տալիս դեկորատիվ էլեմենտները։ Նոեմբերի 1-ից դեկտեմբերի 1-ը աշնանային ոսկե զեղչեր 25% զեղչ դեկորատիվ էլեմենտների համար։ Դուք կարող եք ստանալ անվճար դիզայն, ուր դեկորատիվ էլեմենտները կհաշվարկվեն 25% զեղչով։ Հիշեցնենք նաև արտոնյալ ապառիկ պայմանների մասին։ Կերամա Մարացի։ Ողջույն բոլորին, դուք դիտում եք X-Factor հեռուստաշոուի օրագիրը։ Սկսած 2008 թվականից Շանթ հեռուստաընկերության նախաձեռնությամբ մեր նախագծերին մասնակցում են նաև Սփյուռքի հայրենակիցները։ Այս նախագծում նրանց թիվը ևս քիչ չէ։ Yeah. You are my fire, the one desire, believe when I say I want it that way. Tell me why. Շատ ուրախ եմ գտնվել Երևանից բարձրացած հանավականում, շատ։ Անահիտ, ինչպես ես գնահատում քո ուժերը, որ նախագծի համար Դուբայից հասել ես Երևան։ Ինչ ես կարծում, ինչ ես սպասվում քեզ նախագծի շրջանակներում։ Ինձ սպասվում է, կարծում եմ, շատ մեծ փորձ X-Factor անձնակազմի հետ եւ մեծ փորձ աշխատել մասնակիցների հետ եւ իմ վրա, որ լավացնեմ ինձ եւ լավ բեմականցեմ։ Ես Անահիտ եմ, ժամանել եմ Դուբայից, որ մասնակցեմ X-Factor նախագծին, շատ ուրախ եմ ստեղ գտնվել, ես չեմ վերցրել երգի դասընթացներ, բայց շատ սիրում եմ երգել, որտեղ ես բեմում զգում եմ ոնց որ իմ տանը, եւ շատ սիրում եմ երգել, մասնակցել եմ տարբեր մյուզիկալների, ոնց որ Sound of Music, Hairspray, Wolfstock, ոգևորված եմ, ու կարծում եմ, որ լավ երգեմ, ամեն ինչ կանեմ, որ լավ անեմ։ X-Factor Մարև Երևան։ Ողջույն, Անահիտ Ջուգուրյան։ Այո։ Անահիտ, դու ապրում ես Դուբայում։ Այո։ Երանիք ես։ Ինչի մուկ չես։ Արև, շատ արևին չես պարկում, ծովից շատ չեք օգտվում։ Դե որ Երևանում եմ, ես մի քանի օրը սպիտակել եմ։ Ես միշտ հետաքրքրել Դուբայի ակցենտը ոնց կարող լիներ, չէ՞, հայ, որ խոսում է Դուբայի ակցենտով։ Դուբայական։ Չունես։ Չունեմ։ Հիմա ինքը Դուբայցի է։ Ես Ղարաբաղցի եմ, ինքը Դուբայցի։ Դուբայա հայ է, լի Դուբայ հայ է։ Շուտվանից է կնդեղ բնակվում։ Այո, 15 տարի է արդեն։ 15, դու քան տարի ես, 16։ 16։ Մի տարի ես բնակվել ոչ այնտեղ, հա։ Ստեղ, բայց մի տարի սպիտակ ա եղել, հետո գնացել ա մկացել ա։ Հասկացա, հասկացա։ Իսկ երկել սորել ես Դուբայի երկի պետական։ Ճիշտ ասած, մեր մոտ էս։ Մեր մոտ տենց պրոֆեսիոնալ վոկալիստներ չկան, դա։ Սա ավելի շատ ես եմ իմ վրա աշխատել, երկել, շատ եմ սիրում երկել։ Անայ ջան, ինչ ես երկելու։ Երկելու եմ If I Ain't Got You by Alicia Keys։ Okay, իսկ Դուբայից էլ ինչ-որ մեկը եկել է, քո հետ ոնց որ կես բալը տանելու։ Այո, մամաս, տատիկս, պապիկս։ Բոլորը Դուբայից եկել են։ Չէ, պապաս քուրիկս մնացել են, պապաս երկու քուրիկներս, ոքերիկս։ Օրինակ մի բան եմ ուզում ասեմ, որ ուրախանում են, բրավո այդտեղը արաբները, որ մի հատ ուրախության նշան ունեն, ոնց էր, որ օրինակ այնտեղ բոլորը ասեին այո, ոնց էր։ Ոնց էր։
ինչ որ այս լուրջ բացական լուրջ ես ասում հիմա որ դու անցնես այդ ձևի բացական չէ հիմա մեկ այոները տենց կասենք եթե ասեմ հա լավ ես ես չէ բա ոչ ոնց պիտի ասես լավ տխուր ձենով լավ անայ ջան պատրաստ ենք երկի Գիտես ինչ, դու ասացիր, որ դու ես պարապում, դու ես աշխատում քո ձայնի վրա, և դա շատ ողջունել է, որովհետև ահագին կիրթ բան կար քո երգիծողության մեջ, չնայած ինտանացան շատ տեղեր ինձ խանգարում էր, չեմ կարող ասել, որ ես սենց ինձ շատ դուր եկավ, բայց ինչ-որ մի բան կա քո ձայնի մեջ, քո տեմբրի մեջ, դիապազոնը կա, չգիտեմ, ընդհանուր վաճեր. Ինձ ուր եկա, որ տենց պեդի նման կանգնած չէ իր կոնկրետ, երկում էր, սենց զգում էր, աշկերը պագում էր, էմոցիա էր տալիս որոշակի, դուր չեկա, որ ձայնը ճկուն չի, ինքը ավելի շատ սենց ուղիղ էր, սենց հաստ, այսինքն ինքը այն ճկունությունը չուներ, որ այս երգն էր պահանջում, որ այդ խաղիկները սենց մանրամուն էր, երևի ավելի շատ տենց երգերի վրա դու գնաս, որտեղ ուղիղ երգեցողությունն է, չկա մելիզմատիկա, այդ դուր չեկավ, այն դուր եկավ. Մերսի. Անայի ջան, մի գուցե որ դու չես պարապել, այդա զգացվեց, ընդհանուր առմամբ զգում էր երաժշտությունը, ինձ դա դուր եկավ, բայց հում բաներ կան, այսինքն բաներ, որոնց վրա պետք է աշխատել. Ես նենց կանեմ, որ աշխատեմ ու… Հա, դե եթե դու բայց եկել հասել ես տեղ, ուրեմն աշխատասեր ես, ինձ թվում է, որ դի աշխատես անցնելու դեպքում, Անդրե։ Մինչև Անայիտը երգում էր, Աբդուրահման շեյխը զանգարել, բոլորից ասել է, որ հանկարծ, եթե ասեք, հիշմենդուր բոլորիդ… Անմշակը զգացվում է մի աննշանակ, բայց մի հատ լավ բան կա մեջդ։ Ես համենայն դեպս ուզում եմ ասեմ… Չի ասկաց… Սոնել էլ է, մի խոսկան, սոնել էլ էլ է… Դավայ։ Մերսի։ Ես էլ եմ ասում այո։ Շնորհակալություն։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ապրես։ Բարև ձեզ, ես Վալոդյան Ներսիսյան եմ, ես Ռուսաստանից եմ, քաղաք Իվանովա, եկել եմ մասնակցել X-Factor-ին, երգը արդեն զբաղվում եմ երևի մի 14 տարի, երգելու եմ երևի ինձ համար մի քիչ важный երգ, Սուրբ երգ երևի, Սոսոյ Պավլեաշվիլի, Помолимся за родителей. Բարև ձեզ։ Ողջույն, ողջույն։ Բարև Վալոդյա։ Շատ ուրախ ես։ Հա։ Բոլորովին չես հուզվում ու դա արդեն լավ է։
չէ՞։ Ճիշտ է։ Ռուսաստանում դու երկում ես, զբաղվում ես երկով։ Այո, երկար ժամանակ։ Ու չխափեմ մի 12 տարի։ Ու։ Իսկ որ խափես։ 18 18 Դե ավելի լավ դու խափեիր, ճիշտն ասած, որովհետև եթե ասում են 12 տարի արդեն դու աշխատում ես քո վոկալի վրա, մենք արդեն ֆիքսվում ենք։ Քիչ-քիչ աշխատում ենք։ Արդեն ավելի շատ ենք պահանջում ձեզանից, քան թե դուք կուզենայիք։ Դե ես կյանքում չեմ երկել, չեմ բարավել, դե տենց թոլենի։ Այ, տենց սաղ ջնջեք եւ մի հիշեք, որ այդ 12 տարի եղել է։ Լավ, ջնջվեց ամեն ինչ մեր ուղեղի մեջ եւ մենք լսում ենք քո կատարումը։ Взрослой жизни рано, а вот сейчас бы убежать, в детство убежать. Как хочу к тебе прижаться, мама, и папе тайны рассказать, тайны рассказать. Вы простите мне разлуки, грешность. Время закрутило, занесло. Пусть хранят наш дом любовь и нежность. Они из детства моего, детства моего. Помолимся за родителей, за всех живых и небожителей. И в час, когда станет холодать, их души свечами согрей. Помолимся за родителей, ангелам нашим хранителям. Помолимся, и когда-нибудь помолятся дети за нас. Դե ինչ, Վալոդյա, ուրախացրեց իհարկե այն փաստը, որ դու սոսոյի ակցենտով չերկեցիր, երկեցիր նորմալ ռուսերենով, բայց ցավոք դիապազոնը քեզ խղճացնում էր, որտեղ վերևները դժվարանում էիր երկել և միանգամից մտնում էր հնչողությունը լրիվ քթի մեջ, և եթե շարունակես աշխատես վակալի վրա, ինձ շատ դուր չեկավ քո բահաձայները, եթե չես հասկանում բահաձայնը ինչ է նշանակում, այդ ազնաչայի այդ սագլասնի, իրանք անընդհատ ոնց որ կրակոց լիներ, վստրելի վլի տվայի սագլասնի, այդ երկու հանգամանքը ինձ դուր չեկավ, միանշանակ ունես ձայն, միանշանակ երգում ես, բայց դեռ աշխատելու երևի մի 20 տարի էլ ունես. Գարիկ, Վալոդյա ջան, ես նայում եի քեզ, դու ինձ հիշացրեցիր մի տղայի մեր անցած պրոյեկտից, ով ուներ մի հրաշալի տիտղոս, որ դու հիմա խլում ես իրանից, այդ մեր ավետի ասած դեմոդեն էր, հիմա այդ հաճելի դեմոդե վիճակը, այդ հին սովետսկի, բայց սենց ճիշտ ակուրատնի մեջ, դու հիմա ոնց որ ուզում ես վերցած լինես, չգիտեմ դու պահելու ես այդ տիտղոսը, թե ըստ ժանրի, ասենք մյուսը եթե երգես բան, Miley Cyrus, լինես ես, սենց չգիտեմ ավելի սենց սիրմեջ, թե ոճա սա քո սիրած դու քեզ սենց ես պատկերացնում։ Նու ճիշտ ասած ես բեմի վրա դուրս եմ գալիս ոնց որ բեմի վրա, կոստյումով, սալիդնի։ Չէ, պահելու ես, պահելու ես, պահելու ես, մենք խլյոն, մենք ողջունում ենք, մենք ողջունում ենք դեմո դեմուտքը մեր ասպարես։ Շատ հաճելի է, Վալոդյա ջան, շատ հաճելի երգում էիր, հույսով եմ այն խնդիրները, որ նշեցին, շտկվող է, որովհետև եթե չշտկես, շատ չես կարողանա առաջ գնալ այս պրոյեկտում, այս պահի համար ապրես։ Ընդհանուր առմամբ իհարկե վատ չէր, ուրեմն եթե դու անցնես հետագայում, պետք է նկատի ունենանք, ասենք ծնողների մասին երգեր պեղենք։ Առաջի փուլի համար նորմալ է, մնացածը եթե անցնես, մենք կփորձենք ստեղծել, տեսնել, փոխել։ Սուբտոները շատ գեղեցիկ էին սկզբում, բայց քանի որ ինձ ասել են, որ կոնսերվատորիայի տերմիներ չօգտագործեմ, ես միանգամից կասեմ այո։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալություն։ Հա, այո, Վալոդյա։ Շնորհակալություն։ Վալոդյա, այո։ Շնորհակալություն։ Нашим хранителям молиться, и
կանի բուտ, բա մոլացացեց իզանաց, բա մոլիցայի կանի բուտ, բա մոլացացեց իզանաց. Այսօր այսքանը, նոր օրագրով և նոր օջով կհանդիպենք արդեն 5 շաբթի օրը, հաջողություն.